Այսօր Արմենաշոգյանի հետ հանդիպման ժամանակ Վալերի Բրյուսովյան Վանբուհի ուսանողները մի շարք հարցեր էին պատրաստել կապված Սուրեն Զոլյանին տրված նկատողությունների եւ նրա հեռացման հետ։ Ուսանողները պահանջում էին, որ նախարարն իջնի եւ Բաքուն պատրաստած խոսափողների մոտ պատասխանի բոլոր հարցերին։ Սանողները միտինգ են ինձ հրավիրել։ Միտինգի չի, հարցեր տալու, որտեղ մենք շատ են։ Բազմաթիվ տեղ։ Չեն տեղավորվում։ Ձեզ մոտ միրոպես, ձեր խնդիրը որն է, որ դուք ինձ անից պարզեք իրականությունը։ Չեմ կարող, որ դուք կազմեք պատվիրակություն, ամբողջ 4000 հոգու ես չեմ կարող հանդիպել։ Այդուհանդերձ նախարարը բարձրացավ բեմ և պատրաստվում էր պատասխանել դահլիճում գտնվող ուսանողների հարցերին։ Խոստանում եմ ձեզ պատասխանել ձեր բոլոր հարցերին և մնալ այստեղ մինչև ձեր վերջին հարցերը։ Երեխեք, ես հասկանում եմ, որ բոլորի համար շատ հետաքրքիր հանդիպում է լինելու, դրա համար ովքեր մեր ուսանողները չեն, իսկ ես տեսնեմ, որ ներկաների մոտ զգալի մասը մեր ուսանողները չեն, ուղղակի իրանց տեղը զիջեն մեր ուսանողներին։ Ես համաձայն եմ։ Ես խնդրում եմ, որ համաձայն եմ ձեր դիտակմանից, եթե կան ուսանողներ, որոնք լսել են այս հանդիպման մասին, եւ հետաքրքիր է ինձ հետ հանդիպել հերթական անգամ, իրենց հետաքրքիր է ինչ է կատարվում, ինչ է կատարվել Բրյուսելի անվանական համալսարանում, ես կխնդրեմ առանձնահատկության կարգով տեղը զիջել Բրյուսելի ուսանողներին։ Փորձեցինք ճշտել նրանց մատնանշած ուսանողներից մի քանիսից, թե արդյոք Բուհի ուսանողներ են նրանք, մասնավորապես հարցրինք, թե որ ֆակուլտետում են սովորում։ Օլխը, այդ մասնագիտությունը չի, լավ։ Օլխը երկրագ է։ Անցանու դեմքեր են, իսկ հիմա մարտակարակ են ուղակի բերել։ Ինչ ասեք մասնագիտությունը։ Ասեք օլխը երկրագ է, օլխը երկրագ է, գործի չունի ուղակի։ Լավ, հա երկրագ է դա։ Երբ այդուհանդերձ փորձեցինք պարզել, որ Բուհից են և ինչու էին եկել հանդիպմանը, գուցե հետաքրքրել էր նախարարի հետ հանդիպումը, աղջիկներից մեկը հարվածեց տեսախցիկին, որով նկարահանում էին։ Այդ ընթացքում դրսում հավաքված ուսանողները բարձրացել էին դահլիճ, մի մասը ներս էր մտել, մի մասը չտեղավորվելու պատճառով մնացել էր դրսում։ Նրանցից մի քանիսը խնդրում էին նախարարին իրենց հետ հանդիպել դրսում։ Երևի մենք պայմանավորվել ենք, չէ՞, որ հանդիպում ենք ուսանողության հետ։ Ահա։ Այդպես է։ Այո, իսկ ուսանողություն չէ։ Մի մանկ, ուրեմն ձեզ ասեմ։ Ահա։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, այստեղի ներքևի ուսանողությունը այն մարդիկ են, որոնց հետ, որ մենք երեք պայմանավորվել ենք, որ դուք պետք է հանդիպեք։ Մենք այդ մարդկանց ներկայացուցիչներն ենք եղել ձեր մոտ։ Հիմա պարոն Աշոտյան, դրեր եք հանդիպան ուսանողության առնում։ Ասեցի, չէ, այն ուսանողության, այն ուսանողության, ովքեր որ երեք եկել են։ Հիմա այդ ուսանողությունը ձեզ համար խնդիրը քանակի մեջ է, թե որակի մեջ։ Քանակի մեջ է, ինքան որ այսքան մարդ է, լսեք ինչ են ասում։ Ձեզ ոչ են անում, որտեղ նախա։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, ապահովում եմ, մենք ձեր համար հարցեր ենք պատրաստել։ Չէ, չէ, պետք է կարդամ, սա ձեզ չեմ տալու։ Հարցեր ենք պատրաստել, պարոն Աշոտյան, միջև մեր ավարտեմ նոր։ Ասում եմ, միտինգ չի լինելու, մի ասեք այդպես։ Վերջում նախարարը համաձայնեց այդուհանդերձ հանդիպել ուսանողների հետ դրսում։ Նա պատասխանում էր հարցերին, երբ լուր տարածվեց, որ ուսանողներից մեկին տարել են ոստիկանություն։ Սակայն կարճ ժամանակ անց Նարեկ Սամսոնյանին բաց էին թողել ոստիկանական բաժանմունքից։